հավատքի կյանքի արդյունավետ եւ ապահով ընթացքի համար Աստված մեզ շատ լուրջ պատվիրան է տալիս, որ համբերությունով վազենք մեր առջև եղած ընթացքը եւ որպեսզի դա ապահովությամբ վազենք, բաղադրիչ կատարված դրան, որ անհրաժեշտ է, Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին եւ այդ հավատքը գործադրության մեջ դնողին. Սա կարևոր մի բան է։ Միաժամանակ նաեւ Աստվածաշնչյան վկայված անձեր կան։ Հիսուս մեզ համար անփոխանելի մի օրինակ է, բայց ինչ որ գրվեց Սուրբ գրքի մեջ, մեր սովորելի համար գրվեց, որպեսզի գրքերի մխիթարությունով հաստատուն հույս ունենանք։ Ուստի Աստվածաշնչյան հերոսները կարող ենք նաև մեզ համար օրինակ դարձնել նրանց հավատքի ընթացքը, նվիրումը, խոնարհությունը, հնազանդությունը, այս ամենից կարող ենք դասեր քաղել դրական եւ նաեւ նրանց կյանքերի մեջ եղած բաց թողումները, ձախողումները, սխալներն ու մեղքերն էլ մեզ համար զգուշանալու դասեր կարող են լինել։ Այսօր եւս հին ուխտի կարևոր անձնավորություններից մեկի կյանքը պիտի քննենք։ Եղյա Մարգարեն, Իլաջա անգլերենով, նրա պատմությունը գրված է 3-րդ թագավորած, First King անգլերենով, 17-րդ գլխի առաջի համարից միջև 4-րդ թագավորած, Second King, 2-րդ գլխի 11 համարները, այս ինտերվալի մեջ է գրված Եղյա Մարգարեի ամբողջ պատմությունը։ Ով էր Եղյան? Յուրահատուկ մի սուրբ, այդպիսին էր, թող Աստված ինքը բնորոշումը տա։ Կարդում ենք Հակոբոս 5-րդ գլուխ 17 համար. Եղյան մեզպես կրքերի, այսինքն մեղքերի ենթակա մարդ էր։ Մնացածը հետո կքննենք, քիչ հետո։ Եղյա թարգմանաբար նշանակում է The Lord is God, Տերը, մեր Տերը Աստված է։ 3-րդ թագավորած 17-րդ գլուխ առաջի համար, Գաղադի բնակիչ Թեբզացի Եղյան, ուրեմն Գաղադի բնակիչ եւ բնիկ ինքը Թեբզացի էր, այսպես է բնորոշվում, եւ իր բնակավայրը Հորդանան գետի արևելյան ափին էր։ Եղյայի նախնիների ծնողների մասին որևէ տեղեկություն չունենք։ Աստված Եղյա Մարգարեին կանչեց եւ գործակից դարձրեց, նրա ձեռքով շատ նշանակալի հրաշքներ տեղի ունեցան։ Այսօրվա քարոզախոսության նյութը միտված չէ կենտրոնանալ այդ հրաշքների վրա, թեև դրանք կարևոր բաներ էին։ Այսօրվա քարոզախոսության նյութը, հիմնական նյութը, Եղյա եւ Տեր Աստված ունեցած հարաբերություններ։ Եղյայի կյանքի ամենամեծագույն ձեռքբերումը ոչ թե իր ձեռքով կատարված հրաշքներն էին, այլ իր Աստծո հետ սերտ հարաբերություն ունենալը։ Այնուամենայնիվ պիտի նշենք մի շարք հրաշքներ, որոնք Աստված Եղյայի միջոցով կատարեց։ Աստծո հրամանով Եղյան գնաց Սիդոնացիների Սերեպտա քաղաքը, եվ այնտեղ մի որբևարի կին կար, որ Եղյային պիտի կերակրեր։ Կարդում ենք, ուրեմն 3-րդ թագավորած 17-րդ գլուխ եւ 10 համարից։ Եղյա ելավ Սերեպտա գնաց եւ քաղաքի դուռը հասնելով տեսավ, որ որբևարի կինը փայտ կհավաքեր։ Նրան կանչեց եւ ասավ. «Կաղաչեմ, ինձ ամանով մի քիչ ջուր բեր, որպեսզի խմեմ»։ Երբ նա բերելու գնաց, Եղյան նրա ետևից կանչեց եւ ասավ. «Ձերքդ պատարմնալ հաց առ եւ ինձ բեր»։ Կինը ասավ. «Քո Տեր Աստվածը կենթանի է, որ նկանակ չունեմ, բայց միայն կարասի մեջ մի բուրի չափ ալուր կա ու կուժի մեջ մի քիչ ջուղ կա. Ահա երկու կտոր փայտ կհավաքեմ, որպեսզի երթամ
Zanica inziu im tu samar yepem yevutem u yetke merning. Yeghyan nran asav mi vakhetsir gna asats ispeser e bats anken nakh inzi amar pstik shot mashine da et mer imatsats arabakan hatsne inzi ber kez yev ku tghay tghay tamarel chine kanzi israeli ter astvats aispes kse karasen alure piti chatni u kujen yughe piti chpaksi michevayn ore yep tere yeki vra anzrevta kine gnats u yeghyai asatsi pes rav yev anika yev inke u ir entanik yerkar aten keran karasen yughe chatav u kujen yughe chpaksets tiroche yeghyai michotsov asats khoski hamemat sa hrashknerits mekner vor yeghyai zerkov tegi unetsav Voman care veragrum e vor Yeghyan arets. O veranoghe. Yeghyan at kan zorutyun uner. Amen katarvats ban veragrvum e Astatsun. Amen kredit gnum e Astatsun yev voch te martun. Marte miayn michots e. Apa mi depk tegi unetsav ait knoch tghan tsaner hivandatsav yev grats e vran shunt chmnats merav. Եվ այդ կին ասաց Եղեին, դու ես այստեղ եկար, որպեսի պատճառ լինես իմ տղայիս մահվան։ Շարունակությունը 21-ից մինչև 24 համարները կարդանք։ Եղեան տղայի վրա 3 անգամ ընկավ ու տիրոջ աղաղակելով ասավ. Ով Տեր Աստվածի իմ կաղաչեմ, այս տղու հոգին իր մարմինը թող դառնա։ Տերը Եղեայի ձայնը լսեց։ Եվ տղու հոգին իր մարմինը դարձավ եւ Անիկա կենթանացավ։ Եղյան տղան առավ եւ Զանիկա վերնատուն է իջեցրուց եւ անոր մորը տվավ։ Եղյա ասավ. Նայե տղատ կենթանի է։ Եվ կինը ասավ Եղյային. Հիմա գիտցա թե դու Աստծո մարդն ես եւ քո բերանիդ մեջ տիրոջ խոսքը ճշմարիտ է։ Մենք կարող ենք արդյոք Եղյայի հետ տեղ ունեցած այս դեպքից օրինակ վերցնել, ասելով, որ տես Եղյան այդ երեխային կենթանացրեց։ Աստված նույն Աստվածը չէ, Հիսուս երեկ, այսօր եւ հավիտյան նույնն է։ Ամեն, ալելույա, այդպես է։ Բայց կարող ենք ասել, որ քանի որ Եղյայի ձեռքով այդ բանը տեղ ունեցավ, մենք էլ կարող ենք այդ բանը անել։ Գիտեք, որոշ ամբարտավաններ կան, որ այսպես են ասում. Այդ անուսում վայրենի մարդու չափել չկանք Եղյայի։ Նրա մասին գրված է 4 թագավորած 1-ի 8-ն է սա, Second King անգլերենով։ Նա մազոտ մարդ էր ու մեջքին մաշկեղեն գոտի էր կապում, անապատային մեկն էր, այսինքն անապատներում քայլող, ճիշտ Հովանես Մկրտիչին նման։ Գիտեք, ոմանք իրենց ամբարտավանությունը գործի են դնում, այսինքն մերելին իրենք պիտի կենթանացնեն, այնպես ինքը հավատք ունի, որ հնարավոր է բան չի, որ չկենթանանա։ Եվ ժամերով աղոտներ են անում, ձախողվում են, մեռածը մեռածել մնում է։ Եվ խայտառակ են իրենք լինում, եւ լինում են պատճառ գայթակղության, թե անհավատների համար, եւ թե հավատացյալների համար։ 17-րդ գլխի առաջի համարում Աստված Եղեային հրաման տվեց, ասելով. Գնա Ակաբին եւ ասա. Իսրայելի Տեր Աստվածը, որի առջև կկենամ, կենթանի է, որ այս տարիների մեջ ցող ու անձրև պիտի չտա առանց իմ խոսքիս։ Եվ Եղեան գնաց Ակաբին։ Գիտեք ով էր Ակաբը? Բռնակալ մեկն էր։ Իրենից առաջ եղած բոլոր թագավորներից ամենավատագույնը։ Եվ մի կին ուներ Հեզաբել, հակառակության հոգի, սատանայի որդի։ Եվ այս պարագայի մեջ Եղյան անվախ եւ համարձակ գտնվեց։ Իմ Աստվածս կենթանի է, իր շրթունքների դավանությունն է սա, որ այս հրաման տվեց, որ այլևս անձրև չի գալու։ Ակաբի մասին կարդանք 16-րդ գլխի 30-ից 33 համարները։ Ամրիի որդին Ակաբ բոլոր իր մի առաջ եղողներից ավելի տիրոջ առջև չարություն արավ։ Նաբաթյան Հերոբավամի մեղքերի մեջ քայլելը նրա առջև ոչինչ բան մսեպվեցավ։ Սիդոնացիների Եփրախ թագավորին աղջիկը Հեզաբելը կնության առավ
եւ գնաց բահաղին ծառայության հրավ։ Քանանացիների պատխաբերության չաստվածներ բահաղը։ Եվ նրան երկրպագություն արավ։ Սամարիայի մեջ իր շինած բահաղի տան մեջ բահաղի սեղանը կանգնեցրեց։ Ահաբ աստարովտի կուրտքը շինեց, սալ մի ուրիշ պիղծ չաստված, աստարովտը Իշտարն է, որ ցավոք սրտի պիտի ասենք, որ մեր հայերի մեջ դա աստղիկն է, որ միջև այսօր դրա պաշտամունք կա։ Ահաբ աստարովտի կուրտքը շինեց, և Ահաբ իր ըրած գործերով իր մի առաջ եղող Իսրայելի բոլոր թագավորներից ավելի Իսրայելի Տեր Աստծուն բարկացրեց։ Այսպիսի մեկն էր Ահաբը, և Եղյան համարձակ գտնվեց, որ նրա առջև գնա կանգնի և այդ դավանությունը տա։ Հիմա Հակոբոս Առաքյալի այդ գրածը, որ քիչ առաջ խոսեցինք այդ մասին, ամբողջությամբ կարդանք։ Հակոբոս 5-րդ գլուխ 17-18 համարներն է, Ջեյմս անգլենով։ Եղյան մեր նման կրքերի Տեր մարդ էր, աղոթք արավ, որ անձրև չգա, և 3 տարի և 6 ամիս երկի վրա անձրև չեկավ, ու նորից աղոթք արավ, ու երկինքը անձրև տվեց, և երկիրը իր պտուղը տվեց։ Հիմա այս պարագայի մեջ մենք Եղյայի արած այս աղոթքից կարող ենք օրինակ վերցնել և ասել, մենք էլ կարող ենք այդպիսի բան անել։ Շատ հասկանալի է այն գյուղացու վիճակը, որ ամբողջ գարնան ընթացքում չարչարվեց, արյուն քրտինք թափեց, որպիսի բերք ստանա, և ժամանակ եկավ, սպասում է անձրևի, իր ամբողջ աղոթքի նյութը ինչ է, Տեր Աստված, անձրև բեր, որ այս ամենը չփչանա, հասկանալի է։ Սա այս տարիներ առաջ Հայաստանից մի քարոզիչ եկավ, մի եղբայր, գիտեք, հարավային Կալիֆոռնիան չորային է, և ապրիլ ամսից մինչև հոկտեմբեր անձրև չի գալիս ընդհանրապես։ Ասաց, այսինք չորություն է, ասինք այդպես է, ասաց, ձերքերները ծալած նստել եք, աղոտք արեք, լավ անենք աղոտք։ Այդ մեկ ամսվան ընթացքում, որ ինքը այստեղ էր, որքան որ հանդիպեցինք, որքան որ առիթ եղավ, և մանավանդ իրեն աղոտքի առիթ տրվեց, իր նյութը սա էր, և Աստուն հրամաններ էր տալիս, Տեր Աստված երկնքից այնպիսի ջրերի չեսրու, որ այստեղ ամբողջությամբ կանաչի, և այլն։ Այդ մեկ ամսան ընթացքում ոչինչ տեղի չունեցավ, իր գնալուց հետո էլ մի քանի ամիս մեկ կաթիլ անձրև չեկավ։ Սա ինչ է, ուրեմն ինչ որ հին ուխտի մեջ տեղի ունեցավ, մենք կարող ենք մեր կյանքերի մեջ իրականացնել, Աստված գերբնական երևույթներով գործեց դարաշրջանների մեջ, բայց ամեն դարաշրջանի մեջ տարբեր կերպերով է գործում։ Աստծուն պատգամը տանելուց հետո Եղյայի համար Աստծո պաշտպանությունը և հոգացությունը եղավ։ Աստված ասավ, գնա Ահաբին սա ասա, և Ահաբ պարզ է, որ Եղյայի հետևից պիտի ընկներ, և Եղյային Տերը այսպես է ասում. Անկե գնա ու դեպի արևելք դառնալով Հորդանանի առջև եղող քերիթ հեղատի քով պահվե։ Դուն այն հեղղատեն ջուր պիտի խմես, և ագրավներին հրամայել են, որ քեզ կերակրեն։ Նա գնաց, և տիրոջը սացի պես հրավ, և գնաց Հորդանանի առջև եղող քերիթ հեղղատի քով նստավ։ Ագրավները առավոտյան նրան հաց ու միս և իրիկուննալ հաց ու միս կբերեին, և նա հեղղատից ջուր կխմեր, ժամանակ մը ետք հեղղատը ցամաքեց, վասնզի եկի վրա անձրև չեկավ։ Ուրեմ Աստված այսպես Եղյային հոգաց, որից հետո այդ հոգացությունը շարունակվեց, և որ նրան ուղարկեց այդ Սերեպտայի կնոջ մոտ, որբևարի կնոջ մոտ։ Այդ հոգացության և պաշտպանությանը մենք կարող ենք ակնկալել Աստծո կողմից, որտև Աստծո խոստումն է իր զավակներին, որ ձեզ չեմ թողնելու։ Ուրեմն Աստված իր զավակներին հոգում է, անշուշտ մենք չսպասենք, որ ագրավները մեզ հաց ու միս բերեն։ Աստծո կերպերը տարբեր են, և երբեք էլ նրա կարողությունները մենք չենք փոքրացնում, սակայն մենք իրականության հետ էլ պիտի հաշվի նստենք, Աստծո կերպերը տարբեր են,
Աստված ամենակարող Աստված է, ամեն բան կարող է անել։ Ուրեմն այդ երաշտը drought սկսվեց 908 թվականին Քրիստոսից առաջ, հաշվարկները այդպես են ցույց տվել, 908 թվականին Քրիստոսից առաջ եւ տևեց 3.5 տարի։ Ապա կարդում ենք 18-րդ գլխի առաջի երկու համարները։ Շատ օրեր անցնելից հետո Կիրոջ խոսքը 3-րդ տարվան մեջ Եղիային եղավ ասելով. Գնա Ակաբին երևցիր ու եկի վրա անձրև պիտի տամ։ Եղիա Ակաբին երևնալու գնաց, Սամարիայի մեջ սաստիկ սով կար։ Պարզ է, որ անձրև չի գալիս եւ չորություն է, պտուղ չկա եւ բերք չկա եւ այդ բանը պիտի տեղի ունենար։ Այստեղ ինչ ենք տեսնում։ Եղիայի հնազանդությունը։ Աստված ասում է, գնա գնում է, մնա մնում է, նստիր նստում է, այդպես պիտի լինի։ Աստված ասաց առաջի անգամ, գնա Ակաբին, գնաց, գնա Սերեպտա այդ կնոջ մոտ, գնաց, գնա Հեղիղատի մոտ, նորից գնաց, նորից Ակաբին գնաց, անխոս, չի ասում, Տեր Աստված, այս ինչ ես անում, մի տեղից մյուս տեղն ես ինչ տեղափոխում, ոչ, Աստված հրամայել է եւ ինքը պիտի գնա։ Եսայի մարգարեի հետ էլ այդպիսի մի դեպք տեղի ունեցավ, երբ որ Եսային Աստծո փառքը տեսավ։ Եվ Աստված մեկին պիտի ուղարկեր, որպեսզի գնար ժողովրդին եւ նրանց ասեր, որ տեսնելով պիտի տեսնեք եւ պիտի չտեսնեք, լսելով պիտի լսեք, բայց պիտի չհասկանաք։ Եվ Աստված հարց է տալիս ասելով. Ում ղրկեմ, մեզ համար ով պիտի գնա, ում ղրկեմ, մեզ համար, այս մեզը երրորդությունն է խոսում, մեզ համար ով պիտի գնա այնտեղ։ Եվ Եսային ասում է, ավասիկ ես ինձ ղրկի։ Հիմա սիրելիս, մենք սայնց օրինակ կարող ենք վերցնել, մենք Աստծո գործի համար պատրաստ ենք։ Եվ միայն պարագան նրա մեջ չէ, որ պատգամ տանենք, Աստծո գործը կոմպլեքս է, համալիր է, դրա շատ ու շատ բաներ կան, որպեսզի այդ խոսքը տարվի, դրա հետևում շատ աշխատանք է կատարվում, շատեր մասնակցություն են բերում, դու պատրաստ ես, եթե այդ գործի մեջ կա մարմնի չարչարանք, եթե քնի հաշվին պիտի տեղ ունենա, եթե անգամ ձեռքդ բահ պիտի բռնես, կամ ավել պիտի վերցնես ավելելու համար, հսկայական ժամանակդ պիտի կորցնես, քնի հաշվին այդ գործերը պիտի անես, պատրաստ ես։ Սա է Աստծո գործը, սա է նվիրումը։ Իսկ եթե մտածում ես, որ հանկարծ հանդերձները չփոշոտվեն, երբեք հույսը չդնես, որ Աստված քեզ պիտի գործացի։ Աստված նվիրում է ուսում։ Այդ նվիրումը զողությունների միջով է անցնում։ Ժամանակին եւ ներկայիս էլ այդ միսիոներները, որ գնացել են Աֆրիկայի, Լատին Ամերիկայի խորքերը, պատգամը տանելու են գնացել, բայց նրանք իրենց աչքի առջև ունեցել են, որ անգամ կարող են այնտեղ սպանվել, մեռնել, ամեն ինչի հոժարել են։ Աստծո գործ այդպիսին է, սերներ։ Աստված ուղարկում է Եղիային Ակաբի մոտ եւ խոստանում է անձրև տալու։ Ակաբի տնտեսը կար, Աբդիա անունով մեկը։ Այս մարդը աստվածապաշտ էր եւ Աստծուց վախենում էր։ Եվ երբ որ Հեզաբելը Աստծո մարգարեներին սպանում էր, ինքը Աստծո մնացած մարգարեներին 50-50 քարայրների մեջ պահում էր, նրանց հացով ու ջրով կերակրում էր։ Մի օր Ակաբը իր ծառային Աբդիային ասավ, ելնենք և տարածքը նայենք, ջրարպի տեղեր նայենք, արդյոք որտեղ կա ջուր, որպեսզի մեր անասուններին կերցնենք, սատկում են անասունները, հունցք չկա, սով է արդեն սկսած, և երկիր իրենց մեջ տարածքները բաժանեցին, Աբդիան երբ որ գնում էր, Եղիա մարգարեն նրան ընդառաջ եկավ եւ ասաց, գնա Ակաբին ասա, որ Եղիան գալիս է։ Եվ Աբդիան ասավ,
Ովտեր, ասավ, ինչպես նրան գնամ, դու գիտես Ախաբը ով է։ Բա, եթե հանկարծ այնպես լինի, որ նրան գնամ ասեմ, որ Եղյան քեզ է գալիս, բայց Աստծո հոգին քեզ վերցնի ուրիշ տեղ տանի, ու քեզ չգտնեմ, Ախաբ ինձ կսպանի, ասաց գնա, գնա նրան այդ բանը ասա, եւ անշուշտ Աբդյան համաձայնվեց, ծառան գնաց եւ Ախաբին այս բանը հայտնեց։ 18-րդ գլխի 17-18 համարները, 17-ից 21 համարները։ Ախաբ Եղյան տեսածին պես նրան ասավ. Իսրայելը նեղության մեջ գցողը դու ես։ Եղյան ասավ, պատկերացնու՞մ եք, այդ չար թագավորին հակադարձում է ինքը։ Իսրայելը ես չնեղեցի, հապա դու եւ քո հորը տունը, քանզի տիրոջ պատվիրանքները թողուցիք եւ Բաղիմի ետևին գացիք։ Եվ հիմա մարդիկ ղրկե ու բոլոր Իսրայելի ու Բաղի 450 մարգարեները եւ Հեզաբելի սեղանից ուտող աստարովտի 400 մարգարեները Կարմեղոս լեռան վրա իմ քովս հավաքե։ Հրաման է տալիս Ախաբին։ Ախաբ բոլոր Իսրայելի որդիներուն մարդ ղրկեց եւ մարգարեները Կարմեղոս լեռը հավաքեց։ Եղեա բոլոր ժորթին մոտեցավ եւ ասավ. Դուք միչեւ երբ երկու մտքի վրա պիտի կաղաք։ Եթե Տեր Աստված է, ձեր Աստվածը, անոր յետևե գացեք։ Իսկ եթե Բաղն է Աստվածը, անոր յետևե գացիք, գացեք։ Ժորթը բնավ պատասխանը չտվավ, որովհետև ճիշտ մատը վերքին էր դրել։ Երկու ոտքի վրա խաղում էին։ Մեկ Բաղը, մեկ ճշմարիտ Աստվածը։ Ձեզ համար հստակ արեք, ում եք դուք պաշտում։ Կարմեղոս լեռը 1800 ոտք բարձություն ունի։ Եվ այնտեղ հավաքվեցին այդ Բաղի մարգարեները 450 հոգի, աստարովտի 400 մարգարեները եւ Եղյան ինքը մենակ։ Ասած երկու զվարակ պիտի բերվի անասուն, պիտի մորթվի կտրտվի, փայտեր պիտի շարվեն եւ այդ զվարակը կտրտված պիտի դրվի այդ փայտերի վրա։ Եվ պայմանը հետեւյալն է. դուք ձեր Աստծուն պիտի աղոթքանեք, ես էլ իմ Աստծուն պիտի աղոթքանեմ։ Որ զոհի վրա, որ երկնքից կրակ իջնի եւ այդ կրակը այդ զոհը լափի, նշանակում է նրանն է ճշմարիտ Աստված, ասեցին բարի այս խոսքը։ Եվ Եղյան ասաց, քանի որ դուք շատ որ եք, առաջինը դուք արեք, ջուր չպիտի լցնեք դրա վրա, միջև կրակ տալը, եւ սկսեցին իրենց Աստուն աղաղակել։ Բաղին աղաղակում են, ամբողջ օրը աղաղակում են։ Եվ Եղյան նրան ծաղրեց, կարդան 27 համարն է։ Երբ կեսօր եղավ, Եղյան անոնց ծաղրնելով սավ, բարձր ձայնով կանչեք, քանզի անիկա Աստված է, թերևս խոսակցություն մը ունի, կամ զբաղված է, կամ ճամփորդություն է անում, կամ թերևս քնած է ու պետք է որ արթնանա։ Նրանք ավելի բարձր ձայնով սկսեցին կանչել եւ իրենց մարմինների վրա Վերքեր են անում, արյուն է հոսում։ Գիտեք, Իսլամի մեջ էլ դա կա։ Ինչ են ասում? Շախշի բախշեն ասում, ինչ են անում։ Կարծում են, որ իրենց մարմինը, որ պատժեցին, Աստուն իրենք հաճելի են։ Բայց այս մարմինը բոլորովին կապ չունի։ Մեղքը մարդու անձի մեջ է։ Մարմինը միայն գործիքն է, որ այդ մեղքը իրականացնում է։ Կանչեցին ոչ մի ձայն։ Դրանից հետո Եղյան ասաց, հիմա իմ զոհս, փոսփորեք շրջակայքը, 4 սափոր ջուր բերեցին, հսկա սափորներ են, ջուրը լցրեք այդ փոսի մեջ, ջուր լցրեք այդ կտրտած անասունի զոհի վրա, նաև ջուր լցրեք այդ փայտերի վրա, ամբողջությամբ ջրի մեջ է, եւ ամբողջ իր պատմության այս 3 գլխավոր համարները, բանալին է, Եղյայի պատմության, կարդում ենք, 36-ից 38 համարները։ Եվ իրիկունը զոհ մատուցանելու ատեն, Եղյան մարգարեն մոտեցավ եւ ասավ. Ով Տեր Աստված Աբրահամի, Իսահակի եւ Իսրայելի, այսօր թող գիտցվի, թե այս երկրի մեջ դու ես Աստված, եւ քու ծառատ, ես քու ծառատեմ, եւ այս բոլոր բաները քու խոսքը տրին։ Ինձի պատասխան տուր, ով Տեր, ինձի պատասխան տուր, եւ այս ժորթը թող իմանա, թե դու ես Աստված, ով Տեր, եւ թե անոնց սիրտը ետ դարձնողը դու ես։ Այն ատեն,
Տիրոջ մեկ կրակի չավ եւ ողջակեզն ու փայտերը եւ քարերն ու հողը այրեց եւ փոսի մեջ ջուրն է լափեց։ Բոլոր ժողովուրդը այս բանը տեսնելով երեսի վրա անկան եւ աստծուն փառաբանեցին։ Ապա ցուցվեց, թե ով է ճշմարիտ աստվածը, ով է որ կուրք է, կեղծ է, բահաղը կեղծ է, ճշմարիտ աստվածը։ 40 համարն է կարդում, եւ եղյա նրանց ասավ, բահաղի մարգարեները բռնեցեք, եւ նրանցից մարդմը թող չազատի։ Նրանց բռնեցին եւ եղյա զանոնք կիսոն հեղեղատ իջեցրեց եւ հոն զանոնք մերցրեց։ Բայ, այդքան 450 հոգու սպանեց, միթե Աստծո առջև հաճելի բան է սա, չէ՞ որ օրենքը ասում է մի սպանի, բայց Եղյան 450 մարգարեների սպանեց։ Եղյան ճիշտ էր, թե ոչ։ Եղյան կատարում էր Աստծո պատվիրանը, եւ այդ պատվիրանը հետեւյալն է, այն գտնում ենք օրինաց 13-րդ գլխում, Դեյտերոնոմի անգլերենով։ Առաջի 5 համարներն են սրանք։ Եթե ձեր միջից մի մարգարե կամ երազատես ելլե, դրա համար ենք ասում, երազատեսներին մի հավատացեք, սայկիկների մոտ մի գնացեք, մեղքեք, խափված եք, եթե այդպես եք վարվում, ու ձեզ նշան կամ հրաշ կնե, կարող են անել, այո, եվ ձեզ էրած նշանը կամ հրաշքը կատարվի, այո, կարող է կատարվել, որտև դրա հետևում ով է կանգնած, Սատանան այդ կարողությունները եւ զորությունները ունի, սիրելներ, լուսավոր հրեշտակի նման կարող է հայտնվել եւ խաբել մարդկանց, եւ ձեզ ասի, երթանք օտար աստվածներ պաշտենք, անոնց որ դուք չեք ճանաչում, այն մարգարեին կամ երազատեսին խոսքը մտիկ մի արեք, քանզի ձեր Տեր Աստվածը ձեզ փորձում է, որպեսզի հասկանա, արդյոք դուք ձեր Տեր Աստծուն ձեր բոլոր սրտով ու բոլոր հոգով սիրում եք։ Ձեր Տեր Աստծուն հետևեցեք եւ նրանից վախեցեք, նրա պատվիրանքները պահեք եւ նրա խոսքին հնազանդեցեք, նրան պաշտեցեք եւ նրան հարեցեք։ Այն մարգարեն կամ երազատեսը պետք է մերցվի, Վասնզի, ես ձեզ Եգիպտոսի եկից հանող ու ձեզ ծառայության տուն են ազատող, Տեր Աստծո դեմ ապստամբություն անելու աշխատեցան նրանք, որպիսի ձեզ խոտորցնեն այն ճամփային, որ ձեր Տեր Աստվածը ձեզ պատվիրեց, եւ անոր միջից քայլեք։ Այս տեսակ չարությունը ձեր միջից թող վերցվի, ինչպես սպանելու միջոցով։ Հետևաբար Եղյան այս բանը որ արեց, սպանություն չի համարվում, Աստծո պատվիրաններ, որ ի գործ դրվեց։ Հերթը ասավ անձրև գալուն, 3.5 տարին անցավ։ Եղյան մի երեխայի ուղարկեց, ասավ գնա ծովի կողմը եւ դեպի երկինք նայի, արդյոք ամպ տեսնում ես։ Այդ երեխան պատանին գնաց, ետ եկավ, ասավ չկա։ Նորից ուղարկեց, երրորդ անգամ էլ ուղարկեց։ Եվ ամեն անգամ այդ պատանին գնում էր, ասում էր չկա։ Տեսեք հնազանդություն այդ պատանը։ Միայն 7-րդ անգամ էր, որ եկավ, ասավ մարդու թզի չափ, իր ափի չափ, փոքրիկ մի ամպ կա, ասավ բավարար է։ Այստեղից մենք ինչ ենք սովորում։ Երբ որ Աստված հրաման է տալիս, ինչ էլ որ լինի, 1, 2, 3, 7, ինչ էլ որ լինի, մենք միայն լսող չլինենք, նաև կատարող լինենք, հոժար լինենք։ Աստծո գործի մեջ այո, այսպիսի բաներ էլ կան, որ մենք հոժար լինենք։ Ուրեմն սաստիկ անձրև եկավ, Աստված իր խոստումի տերն է։ Ապա կարդում ենք 18-րդ գլխի 46 համարը։ Տիրոջ ձեռքը Եղյայի հետ եղավ, Եվ Անիկա իր մեջքը պնդեց ու միջև Հեզրայելի մուտքը Ակաբին առջև վազեց։ Միջև այստեղ Եղյան հաղթական է, իր տարերքի մեջ է, Աստված իր հետ է, իր ձեռքով նշանակալի հրաշքներ են տեղի ունենում։ Բայց ահա, քիչ հետո մենք կտեսնենք շրջադարձ, և սա զարմանալի է։
Կարդում ենք 19-րդ գլխի առաջի երկու համարները. Ահաբ Եղիայի բոլոր ըսասները ու բոլոր մարգարեները սրով մերցնելը Հեզաբելին պատմեց. Հեզաբելը կինն է Ահաբի. Այսինքն նրան գրաց եւ ինչ արավ? Զեկուցեց այդ բաները. Վայ նրանց, որոնք իրենց կանանց առջև զեկուցողներ են։ Եվ զարմանալի չէ, որ այսօրվա մեր իրականության մեջ կին հովիվներ, կին քարոզիչներ բեմեր են առաջնորդում, Հեզաբել այդպիսի մեկն էր, իր ամուսնու վրա տիրում էր, գնաց և իր կնոջը այդ ամեն բաները պատմեց։ Հեզաբել պատգամավորը ղրկեց Եղիային ասելով. Աստվածները այսպես, եւ ասկե ավելի են ինձի, եթե վաղը այս ատեն, քո անձդ անոնց մեկու տեղը չդնեմ։ Հեզաբելը հոխորտաց Եղիայի դեմ, ինչպես որ նրանց արեցի, քեզ էլ այդպես պիտի անեմ։ Ինչ ենք սպասում Եղիայի կողմից, այդքան քաջ մարդեր, ինչ ենք սպասում։ Ահա տեսեք թե ինչ տեղի ունեցավ։ 3-ից 5 համարները։ Եղիա այս բանը տեսնելով, ելավ իր անձի ազատության համար գնաց և Հուդայի Բերսաբե մտավ և իր մանչ հոն ձգեց, ինք անապատի մեջ մեկ օրվան ճամփա գնաց և գիհի տակմը նստավ և սրտանց մեռնիլ ուզեց ուսավ, ալ հերիքե ով տեր, առ իմ հոգիս, քանզի ես իմ հայրերիցս լավ չեմ։ Պատկերացնում եք, այսքան հաղթական այս մարգարեն նկուն եղավ մի կնոջ առջև, որ նրան հոխորտաց, որ քո անձդ պիտի վերցնեմ, քեզ պիտի սպանեմ, թողեց ու փախավ։ Լավ, այդքան քաջ էր, ինչպես եղավ։ Վախը մարդկային թուլության, տկայության արդյունք է։ Հետևաբար մարդը որքան էլ որ զորավոր լինի կամ զորավոր թվա, հնարավոր է, որ իր կյանքի պարագաների բերումով վախի զգացողություն ունենա։ Վախը սատանայից է գալիս, սա նրա լծակն է, նրա զենքն է մարդու դեմ։ Վախի ուժով մարդու միտքը և սիրտը գերի է դարձնում, և նրա բոլոր պրոբլեմները իր առջև մեծ սարի նման է դարձնում, որ քեզ այլևս հույս չկա, անհուսության փոսի մեջ է կծում։ Չի պատահել ձեզ գիշերվա կեսին արթնանում եք և ձեր խնդիրները ձեր առջև են, և ամբողջ գիշեր չեք քնում, և այդպես շարունակաբար մի քանի օրեր ոչ միայն անտրամադիր եք, այլ նաև մտահոգ եք, դե այդ վիճակի մեջ կարող ես հոգևոր բաներով զբաղվել։ Սատանան կարողացավ այդ լծակով քեզ հոգևոր վիճակից գցել։ Եղիան այսպիսի վիճակի մեջ հայտնվեց, վախեցավ, իր անձի համար վախեցավ։ Բայց գրված է, Աստված մեզ վախի հոգի չի տվել, այլ սիրո և զորության, այդ սիրո մեջ մեծ զորություն կա։ Նաև կարդում ենք Հովանես առաքյալի առաջի ընդհանրական թուղթը, առաջի Հովանում 4 գլուխ և 18 համար հետևյալն է։ Սիրո մեջ վախ չկա, հապակ կատարյալ սերը վախը մեկտի կվան է, վասնզի վախը տանջանքի ենթակա է։ Եթե դու Աստծո սիրո մեջ հաստատված ես, այդ սիրո մեջ Աստծո զորությունն է քո վրա, հետևաբար այդ վախը քո վրա ազդեցություն չունի։ Այս պահին սիրելիս, եթե այդ վիճակով դու անցնում ես, վախը քեզ ամեն կողմերից պատել է, գիշերները չես կարողանում քնել, ցերեկը մտահոգ ես, իմացիր, որ Սատանան քեզ վախի սանձով կապել է, պետքություն ունես Աստծո զորությանը, դու պետքություն ունես Աստծոն վստահելու, որպես քո զորությունդ։
Եվ այն ատեն վախի զգացողությունը քեզանից պիտի փախնի։ Ամենավատագույն բանը, որ մարդու հետ կարող է կատարվել, որն է մահը։ Սիրելիս, դու Քրիստոսի արյունով մաքրված և սրբված ես։ Մահը քո վրա իշխանություն չունի, որովհետև Քրիստոս մահվանը հաղթեց, ասելով, ես եմ հարությունը և կյանքը, ես մեռա և ես կենդանի եմ հավիտյանս հավիտենից։ Նրա վրա իշխանություն չունի, դու նրան հավատալով մահը քո վրա էլ իշխանություն չունի, որովհետև ովքեր որ Քրիստոսին հավատացին, պիտի հարություն առնեն հավիտենական կյանքի համար։ Ահա մեր հույսը, ահա թե մի ինչու համար ենք մենք Աստծուն պաշտում, փակ լինի իր մեծ անվանը։ Կարդում ենք ապա 19-րդ գլխի 5-ից 10 համարները։ Գիհի տակ պարկեց և քնեց, մի ծառի տակ։ Ահա հրեշտակ մը անոր դպավ և անորը սավ, ելիր կեր, եղյան նայեցավ և ահա գլխի քով մոխրի տակ եփված շոտ մը ու մեկ կուժ ջուր։ Աստված հոգում է թե չէ, ուր էր փախավ, բայց Աստված նորից իր հետ է։ Կերավ, խմեց և նորից պարկեց, տերոջ հրեշտակը դարձավ, երկրորդ անգամ անոր դպավ և անորը սավ, ելիր կեր, քանզի քո երթալու ճամփաթ երկար է։ Դու ուզում ես Աստծո ձեռքից փախչես, Աստված քեզ հետ գործ ունի։ Անիկա ելավ, կերավ և խմեց այն կերակուրին ուժով 40 օր և 40 գիշեր գնաց և միջև Քորեբ Աստծո լեռը հասավ։ Դու չփորձես երբեք մի կերածդ բանով մտածես 40 օր պիտի գնաս, չի ստացվի։ Ապա հոն քարայր մը մտավ, էս ինչ ես անում եղել, քարայր մը մտավ և գիշերը հոն մնաց։ Եղյա Աստված ուզում է, որ դու իր ներկայության մեջ գաս, դու փախչում ես։ Ինքը իրեն մեկուսացրեց, isolation, և սա շատ վտանգավոր երևույթ է հավատացյալի կյանքի մեջ։ Երբ որ հավատացյալը ինքը իրեն մեկուսացնում է, Քրիստոսի մարմնի անդամ լինելուց մեկ դի է անում, դա նշանակում է Աստծո ներկայությունից հեռանալ, այդ գիշերը այնտեղ անցկացնել Աստծո ներկայությունից հեռանալն է։ Եվ Աստված հետևյալն է նրան ասում, ով եղյա, այստեղ ինչ գործ ունես, այ մարդ, քեզ հետ ես գործ ունեմ, դու ինձանից փախչում ես։ Դրա եղյա այդտեղը մեր անունը դնենք, հա, Աստված նույնը մեզ է ասում, եթե այդպիսի իրավիճակներով անցնում ենք, դու ուր ես, ուր ես, դու պիտի Աստծո ներկայության մեջ լինես, դու պետք է պատրաստ լինես Տիրոջ գործի համար։ Ապա կարդում ենք 19-րդ գլխի 11-ից 13 համարները։ Տերը նրան ասավ, ելիր և լեռը Տիրոջ առջև կայն է, ահա տերը կանցնի ու Տիրոջ առջևեն լեռները քակող և ապառաջները կոտրող մեծ ու սաստիկ հով մը ելավ, բայց տերը այն հովի մեջ չէր։ Հովի ետևից երկրաշարժ եղավ, բայց տերը երկրաշարժի մեջ չէր։ Երկրաշարժի ետևից կրակ եղավ, բայց տերը կրակի մեջ չէր։ Կրակի ետևից մեղ ու բարակ ձայն մը կլսվեր, և եղյա զանիկա լսածին պես իր վերարկուով երեսը ծածկեց, Աստծո ձայնը ելավ իրեն։ Եվ ելավ քարայրին, բերայնը կանգնեցավ, ահա անոր ձայնը եկավ և սավ, ով եղյա, հոս ինչ բան ունես։ Տեսնում եք Աստված ինչի միջոցով խոսեց, հաճախ թվում է, որ Աստծո ներկայությունը, Աստծո գործը ահրելի և զարուրելի երևույթների մեջ է, ոչ, այդ մրիկը, որ կարող էր ժայռերը փշրել, Աստված նրա մեջ չէր, ոչ երկրաշարժի, ոչ էլ կրակի մեջ, բարակ և մեղմ ձայն, gentle whisper, որով Աստված խոնար սրտերին է խոսում։ Այսպես է, անձնական սերտ հարաբերություն, close relationship, Աստծո ուզածը։ Եղյան հասկացավ, որ ապառաջներ քանդող մրիկի մեջ չէ, Աստված կրակի և երկրաշարժի մեջ չէ։ Մեր օրերում հաճախ ականատես ենք լինում արհեստական ստեղծած հոգևոր շոուների, ցուցադրությունների, երբ որ քարոզիչը
mi cani varkani întascum, bemi vrea mi tegis mi usterne terapohvum, aselik chuni, bat vorbisi nerkana linini, vorbisi tăpavoruțiun tori. Hajach testumenk, ahmăcot ierashtuțiun, iprev te surpoku zoruțiunne, metalica, ai sor mătele hokevor dașt. Parel! Eu am ancasumen, ce vor grațe, David te pareți, David te uriși banele areți, uzumec anec. Piti zana zanec, hinuhti tante suțiune, e vieche rețu și geani tante suțiune, anici vor hinuhti meci, gârveți, tarațiune în mec ce caroh, e vieche rețu și geani meci, gorța durțean de el. Nor că dacă ani meci, mi pat videan, țuistă vechi, vor imeci asivor. Paște am închis jamala, ghele, ghef parec. Tu ca astun de la nou parabanul mec. Văci, ai pisi bancica. Durășac ner țațanel, hreștac ner ca asnoh, hakus nerov, islamii meci ai pisi, ele uit ca asemțez. Uremen, porțumen, art nuțiun berel, arestacan zevov, bați da, așhari, cherparancă, în tunelne. Astut zaine, merm, anuș, ev carțăr. Աստված դեր Եղիայի հետ գործ ունի։ Նրան ուղարկեց Դամասկոսի ճանապար Ազայելին ասորիների թագավոր օծելու համար։ Հեույին Իսրայելի վրա թագավոր օծելու, նաև Եղիսեին իր փոխարեն որպես մարգարե հրճակելու, որտեղ ժամանակը հասել էր, որ Եղիան իր տիրոջը պիտի միանար։ Եվ տեսեք դա ինչպես տեղի ունեցավ։ Նախ կարդանք 18 համարը, 19-ի 18-ը, բայց ես Իսրայելեն 7000 մարդ պահեցի, այսինքն բոլոր անոնք, որ բաղին առջև ծունկ կրկնած չեն ու զանիկա բերնով պակած չեն, այստեղ մենք տեսնում ենք Աստծո զորությունը, որ Աստված իր կարողությունների չի մերկանում, չի պակսում, այդ կարողությունները մշտապես ինք ունի։ Եվ ամեն ուրեք, եվ ամեն պարագաների մեջ Աստված զորավոր է։ Ապա կարդում ենք 4 գլխի, 4 թակավորած ներողություն, 2-րդ գլուխ և 11 համար, երբ նրանք Եղիան և Եղիսեն խոսելով գնում էին, ահրեղեն մի կարգ, ու հրեղեն ձիեր երևացին, և նրանց իրարից զատեցին, ու Եղիան մրիկով երկին գիելավ, հապշտակվեց, հապշտակության մի ուրիշ կերպ։ Մենք էլ ենք սպասում հապշտակության, դա մեր երջանիկ հույսն է, մեր տիրոջ հետ լինել։ Եվ երկին գնալու կերպը նոր կտականի շրջանին այսպես է գրված. Փողը պիտի ինչվի, Թեսաղոնիկեցիս 4 գլխի մեջ է, փողը պիտի ինչվի, մերելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք։ Մեկ ակնթարթի մեջ, աչք փակել, բացելու մեջ դա տեղի պիտի ունենա։ Եղիան մարգարեի մասին սիրելներ, ուրիշ գրքերի մեջ էլ կան գրված, օրինակ Մաղաքիայի 4 գլխում, Մալաքայա անգլերեն, Մաղաքիա 4 գլուխ 5-6 համարներն է սա։ Ահա ես Եղիան մարգարեն ձեզ պիտի ղրկեմ, Աստծո խոստումն է, դեռ տիրոջ մեծ ու ահեղ օրը չեկած։ Նա հայրերի սիրտը որդիներին ու որդիների սիրտը հայրերին պիտի դարձնե, որ չլա թե ես գամ ու երկիր անեցքով զառնեմ։ Եղիան եկավ թե չէ։ Հա՞։ Ինչպես։ Ահա, հաջորդական համարները բացատրությունները բերում են։ Մատթեոս 11-րդ գլուխ 13-14 համարները։ Բոլոր մարգարեները և օրենքը միջև Հովանես մարգարյացան, եթե կուզեք ընդունել, նա է Եղիան, որ պիտի գա։ Լավ, սա մեզ համար դիլեմա եղավ, թնջուկ է սա, հանգուցալուծումը որտեղ է, ուրեմն Եղիան որպես Հովանես մկրտիչ եկավ։ Այդ դեպքում պիտի կարդանք Ղուկասու առաջի գլուխ 17 համար, հրեշտակը Զաքարիային, որ Հովանես Մկրտիչի հայրն էր, ասաց, որ Հովանես Մկրտիչը պիտի գա Եղիայի հոգով ու զորությունով,
հայերի սրտերը որդիներին դարձնելու եւ աննազանդները արդարների իմաստության, որպիսի տիրոջ բարեկարգ ժողովուրդ պատրաստի։ Հովհանես Մկրտիչ ինչ էր քարոզում։ Ապաշխարեցեք, երկնքի թակարությունը մոտ է, ազգովի պետք է որ ապաշխարեին։ Լավ, այս դեպքում ուրիշ թնջուկ ունեցանք։ Այնտեղ ասաց, որ Եղյան որպես Հովհանես Մկրտիչ պիտի գա, հիմա էլ ասում է, որ Հովհանես Մկրտիչը Եղյայի հոգիով եկավ։ Եվ այս գրվածից առիթ են առնում նրանք, ովքեր որ reincarnation-ի, այսինքն վերամարմնավորման են հավատում, ասում են տես, Եղյան Հովհանես Մկրտիչի մարմնի մեջ հայտնվեց եւ այդպես եկավ։ Սա խապեություն է, իրենք խապված են։ Այդ վերամարմնավորման, որ հնդկական կրոնից է գալիս, ըստ նրանց մարդը այնպիսին է, որ այս կյանքից, երբ որ հեռանա, հաջորդ կյանքի մեջ կարող է հայտնվել, ասենք, բորենու մեջ, խոզի մեջ կամ ուրիշ մի կենթանու մեջ։ Ինչ է նշանակում, որ Եղյայի հոգով եկավ։ Նշանակում է Եղյայի նախանձավորությամբ։ Ինչպես Եղյան ասում էր, ես Աստծո առջև նախանձավորություն ունեմ իր գործի մեջ լինելու, այդ նույն նախանձավորությամբ նա եկավ։ Հովանու առաջի գլխում ավետանի քահանաները եւ ղևտացիները Հովհանես Մկրտիչին եկան, ասին՝ դու ով ես։ Մի մարդ, որ անապատից եկել է եւ ժողովրդը իր հետևից է գնում, դու ով ես։ Ասաց, ես Քրիստոսը չեմ, որտեվ սպասում էին նրա բերանից այդ խոսքը դուրս գա։ Ասեցին, Եղյան ես, այդքան մարգարեներից ինչի Եղյան անունը տվեցին, որտեվ Եղյան մեծ մարգարեր էր համարվում։ Ասաց, ոչ, նա չեմ, եւ պատահական չէ, այլակերպության լեռան վրա Տեր Հիսուսի հետ ովքեր հայտնվեցին, Մովսեսը եւ Եղյան։ Մովսեսը ներկայացնում է օրենքը, Եղյան ներկայացնում է մարգարեությունները։ Եվ երկնքի ձայն եկավ, սա է իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ։ Այդ երկուսը մեծ անձնավորություններ են, Մովսեսը եւ Եղյան, բայց մեղավոր մարդիկ էին։ Բայց Հիսուս Տեր Տերած, Թագավոր Թագավորած է, այն Աստվածն է, որ երկինք երկիր ստեղծեց, որ մարդու փրկության համար հոժարեց, մարդկային մարմին հագնի ու երկիր մոլորակը գա։ Ահա Տեր Հիսուսի կատարած գործը։ Եղյան թեև դարձավ ամենանշանավոր մարգարեն եւ Աստված իր միջոցով մեծամեծ հրաշքներ գործեց, այնուամենայնիվ մեր այսօրվա քարոզախոսության գլխավոր դասը հետևյալն է. Եղյայի Աստծո հետ անձնական սերտ հարաբերությունը, ասա է մեր գլխավոր դիտարկվող նյութը։ Եղյան անգամ մարդու հարություն տվեց, չէ, այդ երիտասարդին, այդ տղային հարություն տվեց, բայց դրանք չէ կարևորը, այդ հրաշքները չեն կարևորը, Եղյայի եւ Աստծո սերտ հարաբերություն, այդ կապը։ Եղյան հաստատակամ վստահություն ուներ տիրոջ վրա, trust, որտեղից ենք հասկանում, ինչպես ասում են, ելիր ելում է, գնա գնում է, այդ նույն ձևով վարվեց, Տեր ինչ որ իրեն ասավ, այդպես էլ արավ, գնա այսինչ տեղը, այն մյուս տեղը, ետ դարձիր, այս արա, այն արա, ինքը ենթարկվում էր անխոս ձևով։ Իսկ մենք պատրաստ ենք, երբ որ Աստված ասում է այս բանը կամ մյուս բանը, կամ մենք ինչպես պիտի իմանանք Աստված ինչ է ուզում մեզանից, դրա համար կա այս կյանքի ուղեցույցը, որ կոչվում է Սուրբ Գիրք, եւ նրա մեջ գրված է ամեն բան, մեր կենցաղից սկսած ամեն բան այս կյանքի մեջ եւ նաեւ հավիտենականության մեջ։ Նաեւ ունենք աղոթքի այդ մեծագույն պարգևը, որ ամեն հավատացյալի տրված է, եւ մենք մեր եկնավոր հոր հետ իբրև թե հայր եւ որդի հարաբերություն կարող ենք ունենալ։ Նա սիրող հայր է, բոլոր հարցերովդ նրան գնա։ Կարևոր է նաեւ Եղյայի խիզախությունը, շատ կարևոր մի հանգամանք է, brave, Ակաբի առջև ելելը։ Դուք կարծում եք դա մարդկային զորությամբ ինքը արավ,
Ինքը շատ լավ գիտեր, Ակաբը ինչերի է կարող. Նա կարող է սպանել մանավանդ իրեն հակառակ կեցողներին մեկ վայրկյանի մեջ կսպանի. Բայց այդ զորությունը Աստծուց ստացավ եւ գնաց Ակաբի առջև կանգնեց ու ինչ որ Աստված հանձնարարել էր ամեն բաները խոսեց. Նվիրվածությունը, commitment to God շատ կարևոր է. Հավատացյալը պետք է Աստծուն նվիրված լինի. Որքան է մեր նվիրվածությունը, սիրներ, որքան է Աստծո վերաբերող բաների մեջ մենք զողությունների պատրաստ ենք, դրանք մեզ համար առաջնակարգ համարում ենք, նաև իր շրթունքների դավանությունը կանգնեց Ակաբի առջև, կանգնեց այդ մարգարեների առջև և ասաց, իմ Աստվածս կենդանի է, մենք, մեզ շրջապատող մարդկանց, անհավատ մարդկանց, նաև ուրիշ չաստվածներ պաշտողների առջև, ունենք այդ համարձակությունը և զորությունը ասելու որ, ձեր աստվածները մեռած են, բայց ես պաշտում եմ կենդանի աստվածը, Հիսուս Քրիստոսը, որ մեռելներից հարություն առավ, ունենք մենք այդ զորությունը, մեր անձերը քննենք, ուրեմն Եղյան այսպիսին էր, հնազանդ, անձնասո, նախանձախնդիր, Աստծո հանդեպ, մեծ վտանգի առջև էր կանգնած, այդքան մարգարեներ հավաքեց, վտանգ կա չէ, սակայն իր համար որևէ բան նշանակություն չուներ, ինքը Աստծո հանդեպ խիստ նախանձախնդիր էր և նվիրված էր. Տկարությունը, Եղյան տկարություններ ուներ, թե չէ, այո, տկարություններ ուներ, Հեզաբելի սպառնալիքը լսելով, ինչ եղավ, վախեցավ, վախեցավ, փախավ նրա երեսից, ով, Հեզաբելի իմ կյանքս պիտի վերցնի։ Ասեցիք, մարդկային տկարությունը, և մենք պետք է կարողանանք Աստծո սիրո մեջ մնալ, այդ սերը տալիս է մեզ զորությունը, Աստծո վրա հաստատվել, կրտնել Աստծուն, այն ժամանակ սատանան ամոթար պիտի փախնի։ Սովորեց, որ Աստված գերբնական երևույթների մեջ չէ, որ խոսում է, այդ տարերքները, որ տեղ ունեցան, այդ մրրիկը, երկրաշարժը, կրակը, այլ մեղմ ու քաղցր ձայնով, որպես հայր և որդի հարաբերվում է մեզ հետ։ Տկարություններից մեկն էլ այն էր, որ մեկուսացավ, և ինքը կարծում էր, որ միայն ինքն է մնացել, Աստված ուրիշ մարգարե չունի, և Աստված ասաց, 7000 հոգի բաղին ծունկ չեն ծռել, իմացիր։ Եղյայի պատգամը ինչ էր ժողովրդին, մեկ պատգամ ուներ, ձեր մեղքերից ետ դարձեք, ձեր կրապաշտություններից և կենդանի Աստծուն հարեք։ Այս պատգամը իր զորույ է նաև այսօր մեր օրերի մեջ և դա է Ավետանի բարի լուրը, ով մարդիկ ձեր հանցանքների, ձեր սխալ ճանապարհներից ետ դարձեք դեպի ճշմարիտ Աստվածը Հիսուս Քրիստոսը։ Իրապես կարող ենք ասել, որ մարդիկ, ովքեր քրիստոնյայի անունն են կրում, արտաքինից էլ քրիստոնյայի կերպարանք ունեն, բայց քրիստոսը չունեն, խապված են։ Իմացեք, սիրելիներ, քրիստոնյա լինել նշանակում է քրիստոսը քո կյանքի տերը և փրկիչը լինի, քո աստվածդ լինի, դրա համար աստված քեզ կանչում է ապաշխարության, ապաշխարի քո մեղքերդ քրիստոսի առջև խոստովանի և գրված է, Հիսուս Քրիստոսի արյունը մեզ բոլոր մեղքերից կսրբի, չէ հիշելու պայմանով և դու կդառնաս Աստծո զավակ, Տերը թող քեզ այդ իմաստությունը տա, որ այս քայլը կատարես, իսկ մենք էլ սիրելիներ, Եղյայի կյանքից այս դասերը առնենք, ինչեր, որ նրա կյանքի մեջ պատահեցին, մեզ համար ուսանելի դասեր են, թե դրական առումով և թե նաև կարող ենք դասեր քաղել նրա տկարություններից և ձախողումներից, Տերը մեզ այս շնորհքը թող տա, ամենակարևոր բանը, մենք և մեր եկնավոր հայրը, մենք ինչպիսի հարաբերություն ունենք, Աստված մեզանից շատ հեռու է, նա մեզանից խորթացած է, ոչ, Աստված սիրող հայր է, մեզ շատ մոտ է, հոգիով մեր մեջ է բնակվում, այնպես որ
այդ հարաբերությունը սիրո վրա հաստատված ավելի սերտ դարձնենք։ Մի քայլ եթե մենք անենք, հարուրապատիկը մեր հայրը պիտի կատարի։ Տերը թող մեզ այս բանի մեջ իմաստություն տա, և Աստված օրհնի իր խոսքը, և ձեզ բոլորիդ ամեն։